Եթե ազգային ժողովը հաստատի, ապա Հրազդան ցեմենտի գործարանը կազատվի չվճարված հարկերի արդյունքում գոյացած տուժ տուգանքներից մոտ 595 միլիոն դրամ։ Մեր տրամադրվածությունը, մեր մտադրությունը որևէ անձին ենթադրյալ կամ փաստացի պատասխանատվությունից ազատելու որևէ նպատակ չի հետապնդում։ Ընկերության հաշիվներն արգելափակված են։ Ընդհանուր պարտքը կազմում է մոտ 1 միլիարդ դրամ։ Գույքը գրավադրված է ՎՏԲ Հայաստան բանկում։ Մինչև պարտքերի պատճառով բանկին անցնելը գործարանը պատկանում էր Միկա Արմենիա ընկերության նախագահ Միխայիլ Բաղդասարովին։ ՀԱԿ պատգամավոր Լևոն Զուրաբյանին հետաքրքրում էր, թե ինչու են կուտակվել Հրազդան ցեմենտի պարտքերը։ Պետական իշխանությունը սելեկտիվ ներողամտություն է ցուցադրել Միխայիլ Բաղդասարովի նկատմամբ։ Կառավարությունը այս նախաձեռնության մասամբ նաև պարտքի ջրում։ Կառավարությունն այս առաջարկը ներկայացնելով վստահեցնում է, թե ուզում է օգնել լուրջ ֆինանսական խնդիրների առաջ կանգնած գործարանին։ Հարկային արտոնություններ տալու առաջարկը զարմացնում է մեր համակարգախացիներին։ Բաղդասարով մի շանկեր էլ այդ փողերը, թույլայնց էլ ուզեն, ինչ արտոնության մասին է խոսքը։ Այդ արտոնությունը նշանակում է էլի ժողովրդից փողեր տանել։ Իսկ ժողովրդը փող չունի տալու, որտե՞ղ է իստա։ Հերիք չի ամբողջ ձեռնարկությունները իրա ձեռնն է, մեկ էլ պետք է արտոնություն տա, ո՞մ հաշվին են տալու։ Բոլորն էլ պետք է հավասար լինեն, կապ չունեն, նայ ամյուսնա պետք է հարկերը վճարեն։ Թող բոլորը մուտք անեն իրանց հարկերը բյուջետ։ Եթե մի երկու հատ օլիգարխ, երրորդ հետ, չորրորդ հետ այնտեղ իրար հետ սխեմաներ են կազմում, ժողովրդի կամ պետբյուջեի հաշվին, ուրեմն խոսքը դրա մասին չի։ Հայրենական ապրանք արտադրողների միության նախագահը փորձում է շտկում մտցնել։ Կառավարության օրինագիծը նա չի համարում արտոնություններ տալ Հրազդան ցեմենտին։ Պարզապես նախկին պարտքերը, որոնք գոյացել են այն ժամանակ, երբ մենք հետ ճգնաժամային տարիներին էին գտնվում, կուտակվել են այդպիսի պարտքեր։ Դրանք տուժեր եւ տուգանքներ են, դրանք մայր գումար չի։ Իդեպ Հրազդանի ցեմենտի գործարան ունի երկու տեխնոլոգիական հոսքագծեր՝ տարեկան 1.200.000 տոննա ցեմենտի եւ 1.000.000 տոննա ցեմենտի կիսապատրաստուկի արտադրության նախագծային հզորությամբ։ Ներկայումս աշխատում է միայն մեկ հոսքագիծը։